Երբեմն այնպիսի տպավորություն է կարող է ստացվել կողքից, որ ասենք Ինջևանում, Նոյեմբերանում, Բերդում, Թումանյանի տարածաշրջանում բոլորը զբաղված են փայտ կտրել եւ վաճառելով։ Ամենևին այդպես չի։ Դա մարդկանց շատ նեղ շրջանակ է, որ երկար տարիներ իր կոռուպցիոն կապերով ստեղծել է որոշակի լծակներ, ցանց, եւ ըստ էության այսօր մենք գործ ունենք այդ ցանցի հետ։ Եվ հասկանալի է, այո, վերջերս, եթե ես չեմ սխալվում, դուք ասցիք տարբեր տեղերում կան քրեական գործեր, բայց եթե չեմ սխալվում, մենք ունենք քրեական գործ ազգային անվտանգության ծառայությունում հենց կազմակերպված ցանցի կողմից այդ գործողությունները իրականացնելու։ Եվ ես չեմ բացառում, որ այս գործողությունները նաև, այսպես ասած, թիկունքից, ետնաբեմերից կառավարվում են այն պոտենցիալ են մարդկանց կողմից, ովքեր անխուսափելիորեն կրելու են քրեական պատասխանատվություն։ Ես ուզում եմ հստակ լինենք, տեսեք, պան Մովսիսյան, ասում եք, կարող է լի դրսևորումներ լինեն, ես ուզում եմ հստակ լինենք, ոչ մի կոմպրոմիս չի լինելու, ոչ մի ապորինի կոմպրոմիս չի լինելու։ Եվ այստեղ շատ հստակ ես խնդիրը դնում եմ իրավապահ համակարգի առաջ, եւ այստեղ ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, մյուս իրավապահ մարմինների գործունակության խնդիրն է դրված։ Ապորինի գործունեության հետ ոչ մի կոմպրոմիս չի լինելու։ Հայաստանի կառավարության հետ որևէ մեկը չի կարող շանտաժով խոսել։ Եվ սա գործնականում կյանքի կոչելը իրավապահ համակարգի խնդիրն է։ Բայց ես ուզում եմ արձանագրենք, որ մենք այստեղ միայն պատժողական տրամաբանությամբ պետք է չառաջնորդվենք։ Նախ շատ կարևոր է, դուք խոսեցիք զուտ բնապահպանական տրամաբանության մասին, բայց շատ կարևոր է արձանագրել եւս մի բան։ Օրինակ այսօր Տավուշի մարզը ቱրիզմի առումով ամենադինամիկ եւ ամենամեծ զարգացումը ապահովող մարզն է։ Հարյուրավոր մարդիկ տարբեր երկրներից գալիս են ուղղակի անտառում քայլելու, ուրիշ որևէ բան այդ մարդկանց չի հետաքրքրում։ Եվ մեր հայրենակիցներին մենք պետք է կարողանանք ի վերջո հասցնել նրանց, որ անտառը չկտրելով իրենք կարող են ավելի մեծ գումարներ վաստակել։ Իմիջայլոց ես ձեզ ուզում եմ ասել, եկեք գնանք Իջևանում, Լոռիում, Նոյեմբերանում, Բերդում, մարդիկ կան, որ 30 տարի անտառ կտրելով են զբաղված, շարքային քաղաքացիներ։ Նրանք ոնց աղքատ եղել են, նենց էլ շարունակում են աղքատ մնալ։ Սա շատ կարևոր արձան, նրանց կյանքում ոչ մի բան չի փոխվում։ Այո, շատ փոքր խում մարդիկ մի քանի հոգի նրանց աշխատանքի եւ ըստ էության նրանց շահագործելու արդյունքում հարստանում են, բայց այն բուն են սևագործ մարդկանց կյանքում, ովքեր այդ բանը, այդ բենզապիլան ձեռքներին, այդ անտառներում զբաղված են, այդ փայտը քարշ տալով եւ բեռնատարների մեջ բարձելով, նրանց կյանքում վերջին 30 տարում ոչ մի բան չի փոխվել։ Ոնց եղել են խեղճու կրակ, նենց էլ մնացել են խեղճու կրակ։ Եվ այս փաստը պիտի վկայի մեզ բոլորից, որ գնում ենք սխալ ճանապարհով։ Եվ պետք է մենք այդ անտառը մեզ համար լինի ոչ թե ոչնչացման միջոցով, ինչ որ նյութական միջոցներ ձեռք բերելու միջոց, այլ ընդհանրապես անտառի պահպանման միջոցով պետք է մենք կարողանանք նյութական միջոցներ գեներացնել։